Մեր ծնողների սերունդն է, էլի, համարյա, մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ, ավակ սերունդը, սովետական Հայաստանում ապրած, իմ ծնողներն էլ այդ սովետի ժողովուրդ են, միշտ մենք սովետի հետ առհասարակ շատ կապված ենք եղել, իմ հասակակիցները, որովհետև անընդհատ ընտանիքում լսել ենք, չէ, սովետի վաղտ ուրիշ էր, բայց չես ջոգում, լավ էր թե վատ։ Մենակ ուրիշ, հիմա դուք ասեք, քանի հավաքվել ենք այսպես, մենք բերոնցով սիրելի ավակ սերունդ ջան, սովետի ժամանակ այդ որ ուրիշ էր, այդ լավ էր թե վատ, մի հատ ասեք տեսնեմ, հա? Ովքեր են կարծում, որ լավ էր։ Ովքեր են կարծում, որ վատ էր։ Նույն մարդիկ են, ծավտարի։ Չեն լսում, արդեն մեր չեն։ Ովքեր են կարծում, որ սովետի ժամանակ լավ էր։ Ովքեր են կարծում, որ վատ էր։ Այմ արև նույն մարդիկ են ծապ տալ, ես լուրջ եմ։ Իսկ ինչով էր վատ, այդ վատի վրա ծափահարողներ։ Մի երկու բան կասեք։ Ինչ։ Ահա։ Գումար ա եղել, վախեցել են ծախսեն, խնդրեմ, լավ էր ասողներ, տենց բան կա, թե չէ։ Լավ, չխորանանք, ստեղ կռիվ չդա, կիսաբաց լուսամուտներն ա դարալու։ Հրաշ ջան, դուք ես կոնկրետ լսել եմ, որ լավ էր, իմ հայրիկից և մայրիկից, չգիտեմ ինչքանով ճիշտ, բայց սովետի վաղտ ուրիշ էր, էլի լավ էր, բան պապաս էլ դե մի քիչ չափազանցող ա, անկեղծ ասած, ամեն ինչ չափազանցնում ա, մի քիչ պերեբոր ունի, էլի ամեն ինչի մեջ, եթե անկեղծ, ամեն ինչին չի կարելի ասել, արա դե սովետի վաղ բան, պապան բավական մեծ ա, տարեկով 80 տարեկան կլինի այս տարի, այսքան 26 թվին, բայց ողջ, առողջ, տեղը տեղին, ամեն ինչ, փառք Աստծո եւ ձեզ էլ եւ ձեր ծնողներին էլ առողջություն եմ մաղթում բոլոր ծնողներին կարևորը դա է միշտ ողջ ու առողջ լինեք բայց պապաս ունի դա սովետի վաղ չգիտեմ ամեն հասարակ բանին էլի ասենք չգիտեմ մեխա մեխում պատին խփումա ծուռա գնում արադեսի չագուշ չի արել սովետի վաղտվա չագուչ չինացին կարա չագուչ արտադրի ուզում եմ ասեմ այ պապ ջան նա ավելի ռակետ կարա արտադրի չագուչ չի կարա այդ ինչ խոսած մի հատ խփումա ծուռա գնում սովետի վաղտվա չագուչ ուրիշ էր մի հատ խփում էր մտնում էր բան ամաչում եմ ասեմ պապ ջան կարող շոտիկի տարիքն էլ կապ ունի էլի Դե ջայել վաղտ ինչին էլ մի հատ խփել եք մտել այ մա ասենք մեն ու խոսքով բայց ամեն ինչին ասենք գարեջուր ենք խմում բան պիվա հերու տղա սառը պիվա եմ տամ մեկ լստում խմում ենք բակալով պիվ ենք քաշում գլուխը դնում ա բաժակը սեղանին ասում ախ քեզ թվում ա դուր եկա ասում ես ինչ զզվելի պիվա է Սովետի վաղտվա պիվեն արա պիվի համեր գալի բան չես հասկանում հիմա ինչի համար ու ամեն ինչը մի քանի տարի առաջ ձուն էր գալի այնպես մաներ որ գցում է համու հետ զզվելիս թեք խփումա ցետրիկ բան չես հասկանում տես ինչ որ ձունա նայեց արա դե սովետի վաղտվա ասի այ պապ ջան լավ էլի բնությունա նա ինչ գիտի սովետը քանդվել է ասում այն վաղտ ամեն փաթիլը սքան էր տղա ջան տասելու բանը Միջից ամեն ինչ մեծ ա եղել սովետի վաղտ, նկատել եք, չէ, ամեն փաթիլը էսքան, ամեն խինկալին էսքաները պելմենի են դայախ տալի ասում են խինկալի, ռուս աղջիկին տանում ենք հյուրանոց բացում ենք ամեն մեծ, միշտ գոհունակություն կա սովետից, պապայի կողմից, մաման էլ միշտ գոհում ա սովետի ժամանակվա դուխիները, օծանելիքները, կրասնի, Մոսկվա, հա, կրասնե Մոսկվա, հա, հիշում եք այդ հոտը, ովքեր են հիշում, սիրելի տիկնայք, մի հատ, հա, լավ հոտ էր, անկեղծ էլ ասեք, հա, այս վերջես այս փոքր ֆլակոնով մնացել էր, տանը մաման կտավ, հովի ջան, հեսա, կրասնե Մոսկվան եմ որ ասում, ոս վերջապես ես էլ հոտերի հանդեպ թուլություն եմ, շատ եմ սիրում օծանելիքներ, գնացի բացեցին, վայ այդ ինչքան կարելի է, ամենավերևի պլանկայի զզվել է, ասում եմ, մամես ոնց էր գովում ես հոտ, ասում եմ, այն վաղտ լավն էր, հիմա ասում եմ, հոտ ես քաշում մարդկանց վրայից, չես հասկանում տղամարդու հոտա, թե կնոջ, դե արի խեղճ, մորս 70-նանց կին, բացատրի ինչա յունիսեքսը, ասում եմ, մամ ջան, իսկ որ հոտը ցանողին նայում ես, զգում ես տղայա թե աղջիկ, որ հոտը հասկանաս տղայա թե աղջիկը, կամ ասենք պաղպաղակներն ա գովում, պլոմբիրը լավն ա եղել, հա, այն ժամանակվա Սովետի մարդիկ, պլոմբիրը հիշում եք, լավն ա եղել, շատ, մաման էլ ա տենց ասում, ասում է հիմիկվա մարոժիներից պլասմասի համ ա գալի, ամաչում եմ ասեմ մամ ջան, պլասմասի համը որդեղից գիտես դու,
բայց անընդհատ փնովում, ես չգիտեմ, հիմիկվա աղջիկները, որ մամա դառնան, տասնյակ տարիներ անց, ինչից են բողոքելու դժգոհ, մեր վաղտվա ֆունչոզան ուրիշ էր, հա, ավոկադոները լիքը հիմիկվա նման փուշ չէ, կամ ձեր այդ իլլաքի արհեստական բանականությամբ սարքած տորթերը, անընդհատ դժգոհություններ կան, գիտեք, ես կարծում եմ, որ պետք է հինը հիշել, դուք ինձ հետ համաձայն կլինեք վստահ եմ, հինը հիշել, գնահատել, նույնիսկ մեծարել, փառաբանել, բայց առաջ գնալ, հա, ժամանակի զարկերակի հետ քայլել առաջ, թե չէ այլապես կմնանք հնի մեջ, այն պապիների պես, գյուղերում կան, չէ, պապիներ, որ անընդհատ սովետը, քեզ թվում է կամ չգիտի, որ սովետը քանդվել է, կամ չի ուզում հաշվի նստի այդ փաստի հետ, իմացաք չէ, որ պապիներից, որ մի հատիկ կոստյում ունի մեծ վրեն, սաղ մեդալներով, հենց իմանում է, հիշեցիք դուք, հենց իմանում է քաղաքից, հատկապես ընտրություններից առաջ, տենց, Երևանից մարդ հայք, հագնում է այդ կոստյումը, իշնում է դայաղ ելնելու այդ մարդը, Անգել Փիլիպոսյան, ես այս գյուղի Ֆիզկուլտուրայի դասադուն եմ եղել երկար տարիներ որ թքելով է խոսում, իմացաք Ես գյուղ սովետի նիստին եմ բարձրացրել այս հարցը խնդրում եմ հիմա էլ այս հարցը տանեք հասցնեք ուղիղ ընկեր Փաշինյանին Խեղճ մարդ, սովետական մարդ, ազնիվ, հավատով լեցուն գիտի որ այդ հարցը տարան ուղիղ ընկեր Փաշինյանին հարցերին Փաշինյանն էլ ուղիղ պատասխանելու է իրան։ Փաշինյանին բան ես հարցնում, կրակն ես ընկնում։ Հենց հա պատասխանում խառնվում ես իրար։ Մի րոպե։ Ինչ որ հարց է դա։ Մի րոպե, ես ես ուրիշ բան ասեմ։ Հորս արև ուրիշ բան ասում լրիվ է։ Մորանում են հարցը։ Ասենք, պարոն Փաշինյան, գյուղի Չգիտեմ, դաշտերը վարի ագնում երեշտից, գյուղի ջրամատակարարման հարցը, ոռոգման ջրերի հարցը, ոնց նայ, եղբայր ջան, նայ։ Տանանանինանինանամ, գրպանից հանում է մի հատ էսքան թուղթ, բացում է, Սարկում է մի հատ էսքան թուղթ Նայ, էս ջեր գյուղի ջրամատակարարման տրուբաներն են, չէ? Չէ, աղբեր A4 ֆորմատի թուղթ է ենթադրենք, օքեյ Ենթադրենք, սա էլ ենթադրենք, մի հատ զաժիգալ կա, ենթադրենք Ընդհանուր ջրամատակարարման տրուբաների, ընդհանուր խողովակների մագիստրալն է Մինչև ջուրը եղբայր, մագիստրալից դուրս է գալիս տրուբաներով մղվում է գալի, հասնում է, արա ինքան է խոսում Դաշտերը երաշտից վարի են գնում Դաշտերը ջրելու տեղը թեման է ջրում, էլի Եվ բոլոր կառավարիչներն են այդպես եղել բոլոր ժամանակներում Ես դա նկատել եմ Հիմա էլ բացառություն չի Վաղն են տենց լինելու Եվ ոչ միայն ղեկավարները Բոլորս տենց ենք եղբայր Ես մեռա ասելով, խնդրելով Իմ տարբեր ներկայացումներում, հաղորդումներում Տարբեր թեմաներում Եկեք ի վերջո այդ ցրողականի թարգը տանք Ձեր ցավը տանեմ ամոթա Հարց են տալիս ուղիղ պատասխանենք Համաձայն եք որ մենք ազգովի ունենք այդ խնդրեմը ցրելու Խոճոճ տանելու, ասենք ասում ամենատարածված օրինակներից Ասենք ասում աղբեր 100,000 դրամ կարաս տաս Երկու օրից կվերադարձնեմ Հայտնի սուտ է, չէ, դա գիտենք իհարկե, բայց ասա չէ ասենք չէ, եղբայր Չեմ կարող, կամ չկա, կամ չունեմ, կամ հարմար չի Աղբեր արա, մի օր շուտ ասեիր ընկեր Ես գտել եմ, իմջած խորացել եմ և մտածել եմ դրա պատասխանը Հենց ասում են մի օր կամ երկու օր շուտ ասեիր, ասեք այսօր է երկու օր շուտ եմ ասում Մտածել եք, երկու օր ուշ պետք է ասեի, հիմա եմ ասում, մի հատ տեսնենք ինչ են ասել Երկու օր շուտ ասեիր, երեք ընկեր մի հատ նենց փոս ընկար, ասախ կարրոպկես թափեց արա, յուղը ջուրը խառնեց, բան մինչև էվակուատորը եկավ բարձր, մամայի կույրաղիքն էլ ընդից արա, չեք չգիտեմ որտև այս ստեր, են էլ լսում է, 100 տարվա ընկերն է Այդ իրան դեբիլի տեղ դրած լսում է գլուխը տմտեմ, միշտ լսել է այդ ստերը, բայց էլ իբր հավատում է HD School դերասանական դպրոցը հայտարարում է նոր ուսումնական տարվա ընդունելություն։ Մեզ մոտ կսովորեք դերասանի վարպետություն, բեմական խոսք, բեմական շարժում և վոկալ։ Լավագույն սաները կնկարահանվեն և կաշխատեն HD Production-ի նախագծերում։
Այսենց ալիքներով, խաղիկներով, մեզ խափելով, մի օր ուրախ, մի օր տխուր, մի օր հիվանդ, մի օր առողջ, մի օր կուշտ, մի օր սոված, գլորեցինք, անցկացրինք 90-ականները եւ վերջապես եկան 2000-ականները։ Ռուսերը տվեցին, գազերը քաշեցին, ջրերը սկսեցին մի առվով հոսել, մարդկանց դեմքին մի քիչ ժպիտ եկավ, հիշում եք։ Աղջիկները սկսեցին սիրունանալ։ Դե լավ, մի ներվեք, ինչ ճիշտն է, այն պիտի խոսենք, չէ՞։ Պայմանավորվել ենք ազնիվ լինել։ Դե որովհետև մինչև այդ սաղ ֆիդայիների պես նույն դեմքով։ Սկսեցին սիրունանալ, նրբանալ։ 06-երը, 24-երը փոխեցին օպելների, ֆիրմա մեքենաների։ Պատերի տակ բանկոմատներ սկսեցին հայտնվել։ Ժողովրդի ձեռը սկսեց փող վռալ, ու հասկացան, որ դες ինչ-որ փող է գալիս, բան։ Այնպես ջուրը սկսեցին փողով առնել, Հայաստան աշխարհում ջրին փող տալ, որտեղ էր լսված բան, հա, բայց չէ, ջանդամ, կարևորը փող է ֆրում, ջրին փող, այդ են տարիներն էին, որ սրճարաններում սուրճը 200 դրամից դարավ 1000, բայց դե թքած, փող, սկսեցին ինչ-որ կայուն զգալ, մարդիկ ավելի թեթև սկսեցին շփվել, հա, այդ կոմպլեքսներից դուրս գալ, սկսեցին ավելի գունավոր հագնվել, որովհետև մինչև այդ համայն հայության հագուստի գույնը, այդ էլ հո դուք ասեցիք, մի փոքրիկ ճշգրտում մուկ սև, որը բաց սևը ու ինչ էր, հա, սկսեցին են քարդ ու տղեկը սև սպարծիվկեքը փոխել գունավոր, ծաղկավոր վերնաշապիկներով, հա, արա դες ինչ-որ մինչև այդ, որ սաղ քուչում սպարծիվկեքով լրված էին, սպարծիվկեքը հանում էր, դենում էր տակից ծաղկավոր սարոշկեքով են, աղբեր արա։ Այ քեզ բան։ Ու կոնկրետ են վարդագույն սարոշկի վրա կարմիր մեծ կալլաները, հիշում եք, սրանցից մեծել էր ելնում էր, որ սաղ դոշի վրա մի հատ կալլա էր, նենց բնական ուզում էր մոտեներ հոտ քաշեր այդ տղու դոշերից, ցողունը, վարսանդը, առեջները, կոնկրետ, ու ինչքան ավելի ծաղկավոր, ինքան ինքը ավելի քյարթու էր, մի խոսքով ամեն ինչ փոխվեց, ամեն ինչ, գաստրոնոմները դարձան սուպերմարկետներ, պիվնոյները դարան փաբեր, չգիտեմ, էլ ընդեղ ինչ, ամեն ինչքան անգլերեն բան կար, դարավ ռուսերեն բար, հա, այսինքն հակառակը, ինչքան ռուսական բան կար, մինչև այդ զանգում էինք, ասում էր ապարատ абонента не подключен к станции, դրանից հետո սկսվեց ասվել the subscriber cannot be reached, please try later, չէ, հեռախոսները մոդան կան, չգիտեմ, բջջային սոտվնիները, սկզբից սոտվնի էինք ասում, հիշում եք, հետո կամաց սոտվի, հետո դարավ բջջային մեր հայրենական, հայկական լեզվով, սոտվիները սկսեցին աճ ապրել, էվոլյուցիան սկսեց հեռախոսների, հեռախոսը $100 էր, քարտը 300, հիշում եք, այդ տարիներին ես գնում էի ինստիտուտ արդեն, 2001 թվականին ես առաջին կուրս եմ գնացել, դե նոր շրջապատ, հա, աղջիկներ, ռայոնի ինգերներ, ֆիքստուլություններ, գլուխգովալներ, արդեն կուրսից մի քանի հոգի էլ որ ունեին հեռախոս, այդ շորշոփը բանը մեջ սերընկել հեռախոս ունենալու, տանը ասում էի, սոտվի, պապան ասում էր, կարող է նախարար ես արա սոտվի ունենաս, պապան մտածում էր, որ մենակ նախարարները կարող են հեռախոսով խոսել, մամային համոզում էի, որ պապային համոզի, մաման ասում էր, այ բլիկ ջան, չեմ կարում, դուք լեզուկը դայեք ինձ կցել եք մեր խեղճ մերսել մեջտեղ ընկար, չէր կարող, դու ինքդ գնա բան, պապային համոզում էի, չէր համոզվում բան, մի խոսքով երկար բարակ հոգեբանորեն ազդեցի, ասենք չգիտեմ, մի օր եկատուն մաման ասեց, ինչի ուշ եկար, ասացի մեր կուրսի Արմենի տնեցիները իրան սոտվի էին առել, էդ էինք նշում, սուտ, մեռնեմ թե տենց բան կա։ Արմենը սկի տնեցիներ չուներ, ու մնաց սոտը, հա, բայց այդպես է, Մինասյանը, դուք մեր կուրսից եք եղել ներոս, չէ, Մինասյանը չէ, դուք տենց Արմեն գիտեք, որ տնեցիներ չունեն ուղակիտ, շատ անսպասելի էր, Մինասյանը, չէ, ազգանունը չեմ, դաս ընկերերի ինձ, ինստիտուտում, բայց ինստիտուտից եմ խոսում, ինստիտուտից, հետո Հարութին գիտեք մեր կուրսի, հետո Հարութի հետ էլ մի դեպք եղավ,
Մի որոշ ժամանակ անց մաման ասաց դե պատմի բալես ոնց անցնում թատերականում դասերը, ասի լավ մամ ջան, ուղղակի այսօր Հարութի մաման էր, էլի սուտերս էլ, Հարութի մաման էր վատացել, վայ ասեց ինչ, ասի չգիտեմ սիրտը վատացել էր, լավա Հարութի մոտ սոտովի կար, զանգեց գնաց փրկեց մորը, մերս էլ լորեցի միամիտ կնիկ, ինչ ասում հավա։ Մի խոսքով այնքան համոզեցի, նստեցինք պապայի ականջին, խեղճ հորս հազիվ համոզեցինք, արա դուք ինձ կսպանեք, բան գնաց, մի հատ հեռախոս առավ, բերեց, տվեց, արա հեռախոսը պրծան քեզից, ասի չէ, այ պապ ջան, ոնց պրծան, բա քարտը։ Որտեվ այդ հեռախոսները հիշում եք այսքան ինքը։ Մի այսքան էլ անտենա էր բարձանում վերևից։ Էդի առանց քարտ ոնց բռնես հա։ Հա մի 2-3 քորտս կախեցի, գլուխ գովացի գնացի ստից ֆիքսուլացա, բա հետո հատկապես որ գիտես քարտ չկա մեջ, այդ ծանրն էլ գոտուցը կախած, աստիճան բարձրանալուց էլ անտենեն մտնում էր աճուկը, տենց անհարմար, բա։ Մի խոսքով կպան քարտի թեմայով քարտ այդ ժամանակ էլ քարտը հերիք չի $300 էր մի հատ էլ տես լավ մոշնի թափով ծանոթ էր պետք առնել որ առնել պապան մի խոսքով միջին պուճուր ծանոթներով չգտա մեծ ծանոթով այդպես կաշվից դուրս գալով խեղճերս $300 տարավ տվեց մի հատ լավ համար վերցրեց դրինք հեռախոսից մեջ մի 10-15 օրից քարտերը դառան $1500 Մեջն էլ $1500 րոպե, եթե ինչ, այսինքն զրի, այդ ավելի աբիգն է, բայց րոպեներն էլ նենց թանկ, կարող է հիշեք, օրայտի $5000 տալիս էինք, հիշում եք, խոսում ենք քանի րոպե, 20 րոպե, շատ ճիշտ, րոպեն $250, արագ ասելիքդ ասում անջատում էիր, հիշում եք, ով ընկերուհի ուներ թքել էր փայտիկին, վաբշան Դե ընկերուհին գիտեք ինչ բան, ես իմ կյանքս հնտենանք պապան ինչ ասում, եթե թողի դուստին գամբանը, դու ձեր հաշիվը սպարված է։ Խեղճ տրեն գնում էր բուտքից լիցքավորում էր, հետ էր գալի խոսալով տուն, չէ հասնում էր տուն, հերչանում էր րոպեն, էլի գնում լիցքավորում, խայտարակություն, բա որ տատին էինք զանգում։ Մաման ասում էր, տատին զանգի, այ մամա ջան թանկա, ինչ կապ ունի, քեզ սնել, պահել, շահել, մեծացրել, բա մի հատ տատու զանգում էի, տատի ջան, բարև, ոնց ես, լավ ես, ամեն ինչ նորմալ, սա հարցերը մի անգամից տալիս էի։ Տատին էլ նորմալ, բալա ջան, նորմալ, հետա լված քարեցի, կախեցի, են էլ անձրև եկավ, սաղ, այ տատի արագ ասա սաղ։ Րոպեն 250 դրամ է սաղ, տանտերը 3 տար ասա սաղ։ Բա մարդիկ կային իմ ընկերներից 2 տատն էլ սաղ էին այդ ժամանակ, դրանք ինչ ասեն, ահավոր երև։ Այդ ժամանակ հիշում եմ, կհիշեք լիցքավորման քարտերը պատ էին ծակում, այդ շատ լուրջ բան էր, ոնց որ սովետի ժամանակ հայկական կոնյակը, լուրջ հարցեր էր լուծվում, զաչոտներ էին ստանում, լիցքավորման քարտով, քննություններ էին ստանում, զանգում էին, չաստում, թելադրում էին 12 թվերը օդպուսկ էին թողում ընկերոջը 3 օրով, տես դեպքեր կար էլի լուրջ, բայց դրա էպոխան էլ շատ կարճ տևեց, հետո եկան լիցքերը Կհիշեք, ոչ թե լիցքավորման քարտ էր, այլ լիցք էր, ով ինչքան փող ուզում էր տալիս էր ենթադրենք, ուզում էր $200 լիցքաներ կամ 500 ինչքան ուզում էր, մոտակա թերթի կրպակը կամ յուրաքանչյուր կրպակ մոտենում էինք, տալիս էինք գումարը, ասում էինք $300 լիցքարա Ասում են հեռախոսի համարը ասեք, հիշում եք, ասում են, գրում են, քայլում էր մեկ էլ ծնկ, օզարմանք, $300 լիցքավորում էր, ուրախ զվարթ ապրում ենք, շատ հեշտ տարիներ էին այդ առումով, ասեք, կինը ամուսնուն ասում էր, կյանքս փող տուր գնամ, լիցքանեմ, $300 տալիս էր, գնում լիցքավորում, ուրախ զվարթ, այսպես գոհ շնորհակալ ապրում էին։ Հիմա կինը ամուսնուն ասում է, փող տուր գնամ, լիցքանեմ Ինչ $300 ախպեր $300 էլ չի պրծում խեղճը, որովհետև ամեն ինչ լիցքով է դառնում, թերթիչները լիցք, պրոշները լիցք, ստեղ լիցքավորված կանանց ժամանակաշրջանում ենք ապրում, ընկերներ, շուտով կարող է լիցքավորիչներ էլ արտադրեն կնոջ, ասենք չգիտեմ, զարյատկի դնես կնգատ, հավաքի տանես նշան դրեք, բերես տուն էլ, չգիտեմ HD School դերասանական դպրոցը հայտարարում է նոր ուսումնական տարվա ընդունելություն։ Մեզ մոտ կսովորեք դերասանի վարպետություն, բեմական խոսք, բեմական շարժում և վոկալ։ Լավագույն սաները կնկարահանվեն և կաշխատեն HD Production-ի նախագծերում։ Իսկ հացի հերթերը, դա, ինչ կարոտով ենք հիշում, ահա որ բաներ, բայց մեկա չեն, ինչ նոստալգի է, հացի հերթեր, էլի մատաղ սերնդին ասենք, իմանան, հացը մենք ստանում ենք
կտրոնով եւ օրական 1 քառորդ մատնաքաշ էր հասնում մեզ 200 գրամ, չէ, 250 գրամ։ Այսինքն կեսի կես, սիրելի երիտասարդներ, եթե դու քո կեսի կես հացը ուտում ես եւ այդ օրվա ընթացքում էլի սովածանում ես, դու պետքա սպասեիր մինչեւ հաջորդ օրը գար, որ գնայր մյուս կեսի կեսը ստանայր, հա, ինքնա նման չէ, ինչ կան ուզեք կուտեք։ Ես պապայի հետ հիշում եմ, գնում էինք հերթ էինք կանգնում, մինչև հիմա քթիս այդ թարմ հացի հոտը, մինչև հասնում էինք տուն, ես իմ 1 քառորդ հացը կերած էի ելնում, հետո անցնում էի իրանց հացերին փոքր ժամանակ, իսկ կտրոնները այսենց օրը ջնջում էին, ամսաթիվը ու տալիս էին, եթե կհիշեք, այս կտրոններն էին ընկերներ, հիշեցիք, սա մեզ մոտ չի եղել, անկեղծ ասած, սա Google-ից ենք վերցրել, չգիտեմ էլ ումնա հոկտեմբեր ամսվա 93 թիվ, ոնց տեսնում եք, ու մինչև հոկտեմբերի 6-ն է ջնջած, երևի 7-ից սովից մեռել են այս մարդիկ, չեմ կարասում։ Շատ դժվար ժամանակներ էին։ Այս հացի տալոնների հետ կապված էլ շատ վատ հիշողություններ ունեմ, ավելի վատ, քան ոսկե աշունը եմ, որ պատմեցի։ Ուզեք պատմեմ արագ, հա? Այո։ Սարսափելի բան։ Ուրեմն երեխա եմ էլի տես դպրոցակ, դե 93 թիվ ինչ է, երրորդ դասան, հա? 10 տարեկան, 9-10 տարեկան, մի օր ձմեռ են սրտաշունչ ձմեռներից, պապան ասում այսօր էլ գնա դու եկալ եկայիշ ես դարմա եդի, թխյա վիրավորում չես ասկա։ Կարասի գնա հացմեր կբերես, չէ պապ ջան, խնդիր դարմայլակու սաղոր վերանգած ես էշի ամեն ձրիակ էի պես պուսս պան, լավ, գնամ բեատ այսօր է դու հացը եկալ երեկ, էշի չես կարամ, սաղոր զվրնում ես, հասի կգնա, արես տալոնները գնա, բոլորիս տալոնները տվեց, դրեցի տոմիշկիրա, սկսեցի հակնվել, եթե կհիշեք շատ խորը սրտաշունչ ձմեռներ էին դե արդեն, ասեցի, հիմիկվա պես չէ, որ մի հատ ձուն գա չգա, ես մետր ու կես որ ձուն էր դնում այդ տալոնը։ Ոսկով հակա ես, սապուկները բան հասցենց, շալվարը, բաչկոնը, շարֆը պատացի, գլխարկը, ձերնոսները, բան սնեգավիկը, բան դարա, դե գնացի բան, գնա շուտ կգասար այս շիմին դրմեց ես լավ ասի շուտ կգամ բան, դուրս եկա բակ տեսնեմ ընկերներս գնդակ են տշում ֆուտբոլի դաշտում, խաղար հապարակում, պաս տվեք, պաս, յա եկարա չէ ասի, գնում եմ հացը պես մի հատ պաս, դե ասի 2 րոպե ես կոմենկոմ, ինչ պտի փոխվի, ասի մի 2 հատ տշմշեմ գնամ, երեխա, եղածքով պաս տվեցին մի 2 հատ տշեցի ես կոմենկոմ, բան ասի դե գնամ մի հատ հացը վերցնեմ գամ, բան, կգաս հաստատ, հա ասի եսա գալիս եմ հացը տանեմ տուն գա, դե սպասում ենք, ասի եղալ, ձեռը սկսեցի տալոնները չկա, ես մի գրպանը չկա Արա ես չվը չկա, ստեղ չկա չեմ հավատում Եվ նորից մի հատ ես, ես չկաս Կանգնեցի, քարացա սառը քրտինք հատվել վրես Մանկական ինֆակտ խփեց բուջում Դե եթե չեք պատկերացնում, նորից ասեմ Ամբողջ ամսվա բոլոր տնեցիներին սոված թողելու մասին է գնում խոսքը Հասկանում եք Ես չգիտեմ ինչ անեմ, նայում եմ դե ձուն, ձմեր, սպիտակ, չեկը սպիտակ, պոլս հատակը սպիտակ, սպիտակը սպիտակի վրա չի երևա, ման եմ գալի, տղեկին ասի ինչ ա, ստալոնները կորցրել եմ հացի, լուրջ ես ասում, բաման ու շուխու, դե վատ լուրը շուտ ա, չէ տարածվում, մի անգամից սաղ թաղով արեմ, հովուն տալոնները կորցրել արա, չեկել եմ, սատանակա քաղաքում, այդենց գնում ա Այ դրա նման պտտվում անում, ես էլ ավելի եմ ընկճում, հոգեբանորեն, հա, արա կսպանեն, արա, հերեկը մորթի արա, մերը 7-րդ հագից կգցի արա, սպաներ եմ լսում, 7-րդ հագից խի պտի գցի, 3-րդ հարկ ենք ապրում, արա, գոներ Ուտեն սարսափած, փոխանակ դուղտան բան, արա, դու տուն չմտնես, արա, ոտը չտ կպոկի արա հերդ, ուսը սատկաս կսպանեն արա, կմորթ, այդ ստրեսների մեջ խորացա, որ տուն պտի չգնամ, 3-4 դասարանցու ուղեղով մտածեցի, որ պիտի գնամ փախնեմ, պահկվեմ միտեղ տուն չգնամ, որտեղ ինձ կսպանեն, իսկական, մտածեցի ում տուն գնամ, որ չգտնեն, ասի ում տուն էլ գնամ, մաման բոլոր ընկերներիս համարներ ունի, ումն էլ չունի, վարքյանական կգտնի, KGB-ն լավ էր աշխատում այն ժամանակ, մամաների տեսքով KGB-ն, հիշում եմ, մի հատ խեղճ ու կրակ ապրող ընկեր ունեինք Բաքում, բլած տան մեջ էին ապրում, ոչ իման չունեին, բնականաբար նաև քաղաքային հեռախոս, ասի գնամ այդ մի ընկերոջս տուն, գնացի Արդեն ստերս հորինած, որ մերոնք գնացել են գյուղ, այսօր չեն գալու, կալյա ձեր տունը մնալ, մտա հաց էին ուտում, բարև ձեզ լարատը, բարև հովու ջան, արի հաց ուտենք, չէ, ասի, սոված չեմ, բայց սոված եմ, էլի դրս, սուտ բաներ եմ,
Խոսում սոված չեմ, բան, որտեվ տնեցիներից մի ամսով հացից կդրել եմ, ես ինչ սրտով հաց ուտեմ։ Ինչ այել բան, ասի սենց կարամ ձեր տանը մնամ, հա բալես ոչ մի խնդիր, հեսա բան տեղերը գցեմ, արդեն խաղում շփվում ենք, դիվանը բացել ատեն, սավանը բան գցել, տեղաշորա պատրաստում ուրախ, համ ուրախ եմ, համ տխուր, ուրախ եմ, որ ընկերոջս հետ եմ մնալու, խաղալու ենք, խոսենք, շփվենք, տխուր եմ, որտեվ լարված եմ, պատկերացնում եմ այնտեղ ինչ է կատարվում։ Այդ մտքերի վրա մեկ էլ դուր դմ։ Մի անգամից հասկացա, որ մերը սա։ Դե ոնց է մայրական սիրտը երեխային զգում, հակառակն էլ աշխատում։ Նախ, այդ, երկրորդն էլ մամայի ծեծելն էր, ինձ էլ էր տենց ծեծում, գիտեի ու գարնել, էլ։ Վերջը գնաց, ընկերոջս մայրը դուրը բացեց դուրը, բարև ձեզ, հովիկը կարող ա ձեր մոտա, մաման ասեց, հա, բա դուք գյուղ չեք գնացել, մերս հասկացավ արդեն ինչ եմ խապես, գնացել ենք, հետ եկանք, բայց էդ հրճվանքն էլ ինչի ա, որ կտավ ինձ էլի վերջապես, ու եկել ա բալես տեղիս, արա նենց ասում ես տղումա, չի սպանելու, այդ ես դեմքով, հետևից էլ մի եկա դելեգացիա, մենակ 20 հոկանոց, մի կես քայլ հետը հետև զամդիրեկտորը, պապան, Օրյանի շեֆը ինքն է, բայց շոտիկի մամայից կես քայլ հետ ես։ Ժպիտով քուրս, չգիտեմ, տատս, հարևանները, քրոջս ընկերուհիները, իմ ընկերները, բակի երեխեքը դե մի դելեգացիա եկան գտան բան, արի գնանք տուն։ Մաման ու գիտեք ոնց է որ։ Այդ այնց հաշկիս։ Ասի չեմ ուզում գամ մամա։ Նայում եմ ընկերոջս Մորոյանի այն դեմքով կարամ հանձնվեմ մնամ ձեր տանը, լավ։ Ասաց չէ, գլխով հասկացա ու բան, դե ով կու, ես չեմ դուք եք, որ գիտեք միտեղ տանելու են վիզըտ կտրենք, կգնաք ասի, չգիտեմ։ Արի բալես, արի բան չկա, արի դե բասես, արի ասում եմ, է որ ժպտալով բասես, թեթև պոշկեքիս տալով, են, կապտած տեղեր չմնամ, ինչև հասնենք զղկսնելով, անոնս անում, էլի, դիտեք հաջորդ սերիայում, թե ինչ է սպասում, արի դե, ես հետևից ընգած, պապան չէ, պապան ընդհանրապես մատով չկպավ, ինչ ճիշտն է, հայրս այդ հարցում լրիվ ուրիշ մոտեցում եւ դիրքորոշում ունի, հայրս մտածում է, որ երբեք դուրսը այլ մարդկանց ներկայությամբ երեխայի վրա ձեռք բարձրացնել չի կարելի։ Կհասնենք տուն, նորմալ կլխկենք, տենց էլ եղավ, հասանք տուն տվեց, մի հատ, այսքի ոչ թե հասանք տուն տվեց, հասանք դրան մոտ տվեց ընգա տուն, խաղից դուրս վիճակ էր, էլի վիճել, մտա ու տեն սկսեցին ֆուտբոլը արդեն պատրաստած էր, գոլերը դրած, ես գնդակն էի ոնց հասկացակ, պապայի գոլերը ընդեղ մամայի կոնկրետ տշում են, հանուն անկեղծությամբ պիտի ասեմ, որ ծնողներս այդ հարցում բան չեն, այսինքն չունեն տենց չեն հետևում ազգային ավանդական խոսքերին, ասացվածքներին, առածներին, թե բա ընգած ինչ են խփում, պարկած ինչ են լոմկում, լոտկում, չգիտեմ, կոնկրետ լմզում էին պատերին և դա են դեպքում, երբ որ պարզվեց վերջում, որ այդ կտրոնները հացի, երբ որ են սապոգներս ձգում էի հակնում, դες դրել եմ փոքր, տումբակար, տումբը չկա, դրել եմ, հակել եմ, հետո դե որ հակնում, սնեգավիկ ես դառնում, չէ՞, ստեյզ ներքև բան չես տեսնում, գիտեմ գրպանը սա պարզվում է թողել եմ այդտեղ, հաջող բան գնացել եմ, այդ ստրեսները ապրել եմ, իրանք վերցրել էին չեկերը, գնացել ստացել էին հացերը, անուշ էին արել, իմ բաժինն էլ հետը, և այդ դեպքում էին ինձ տենց սատկացնում, պատկերացնում եք հանկարծ իսկականից կորցրած լինեի այդ կտրոնները, իրոք կսպանեին